Արցախը համարելենք հայրենիքի մաս, ավելի գաղափարական ընկալումով Միացյալ Հայաստանի մաս և պատմությունից արդեն բարձ էր մեզ համար, որ անարդարություն էր եղել և Արցախը պաստորեն անչադել էին Հայաստանի Հանրապետությունից և ամենաշատ Արցախի խնդրով, Արցախի հագամարտության բոլոր հանգրվաններին հետևելու այդ մեկնագետը եղավ 88-ի շարժումը։ Հրաշալի շարժում էր, որ կարծում եմ միայն Արցախի շարժում չէր։ Եթե գաղափարական բովանդակային առումով նկատենք, սա ամբողջ ազգի վերագանքման, վերազարթման, ուրեմն շատ կարևորագույն ելակետ էր։ Ճիշտ է, Արցախի ուրեմն միացմամբ, Հայաստանի Հանրապետության միացմամբ և հետո նաև որոշակի առումով ռազմավարական այդ փոփոխություններով Արցախի Հանրապետության անկախության հռչակումով, բայց պարզ էր բոլորիս մտքին մեջ, որ սա Միացյալ Հայաստանի կերտման առաջին հանգրվանն էր։ Շատ աշխուժորեն հետևում էինք և նաև արդեն մեր զորակցական տարբեր բնույթի ակցիաներին ոչ միայն մասնակցում էինք, այլ նաև կազմակերպում էինք, հատկապես Արցախի խնդիրը, Արցախի հակամարտության էությունը ոչ միայն Լիբանանի հանրության, լիբանանցի ժողովրդին իրազեկելու, այլ ընդհանրապես նաև օդարևյա դեսպանությունների ուրեմն գուշակրեր ներկայացնելով, խնդրի էությունը բացատրելով, հայ ժողովրդի դեմ գործադրված անարդարությունը։ Գիտեք, այնքան արագ էին իրադարձությունները, որ հագամարտության էությունը բացատրելու ազգային ինքնորոշման, միջազգային իրավունքի իրացման, ժողովրդավարական բոլոր նախադրյալների ուրեմն և ամփոփումը և հանգրվանային իրացման բոլոր ուրեմն մանրամասները ներկայացնելով, փորձելով միշտ նաև միջազգային օրենքի համահունչ ներկայացնել մեր խնդիրը։ Պարզ է, որ բարոյահոգեբանական առումով ուրեմն 44-օրյա պատերազմը բացասական արդյունք ունեցավ և դա պարզ է։ Տարածքային գորուստներ, մարդկային գորուստներ և պատերազմից փոխած բոլոր ձանրագույն հետևանքները նկատի ունենալով։ Բայց չեմ կարծում, որ դա ազդեց Միացյալ Հայաստանի մեր տեսլականի ուրեմն աղավաղման։ Իհարկե, այդ բոլոր գորուստների, հետևանքների հաղթահարման նոր ծրագրեր են պետք, նոր ծրագրեր վերակազմակերպվելու, մեր մեջ կշտկելու, մեր ողնաշարը վերստին բինդ պահելու, մեր բանակցային ռազմավարությունը վերամշակելու և այստեղ մի քիչ փակակծերը բացելով, ավելի քաղաքական իրավատրույթները նաև նկատի ունենալով, գտնելու ճիշտ հունը, որի հիման վրա մենք պետք է շարունակենք մեր աշխատանքները։ Եվ օրինակ, կարծում եմ, որ եթե ուրեմն ամբողջ մեր բանակցային գործընթացը հիմնված էր նաև Հելսինկյան եզրափակիչ ակտի ուրեմն ծրագրերի վրա, որը տարածքային ամբողջականություն է, այսինքն որոշման իրավունքն է, ուժի բացառումն ու իրավահավասարությունը, այս հիմնարարը սկզբունքների հիման վրա, ուրեմն տարածքային ամբողջականության առումով նկատենք, որ խնդիր չունենք Արցախի հարցով, որովհետև Արցախը երբեք մաս չի կազմել Ադրբեջանին,
Ոչ հազարներ դասույթին, ոչ էլ հազարներ 51-ին։ Մենք պետք է կենտրոնանալ ուրեմն ասկերի ինքնորոշման միջազգային իրավունքի վրա եւ ամբողջ մեր մանակցային փիլիսոփայությունը հիմնել ուրեմն ասկերի ինքնորոշման իրավունքի սկզբունքի հիման վրա եւ հարցում եմ նաեւ այդ պատճառով պետք է աշխատել Ստեփանագերդի մանակցային սեղան վերադարձի անհրաժեշտությամբ։ Պատերազմի վերսկսումը միշտ իբրևս սպառնալիք հատկապես Ադրբեջանի կողմից հնչում է։ Եվ անվերջ հայկական կողմը եւ միջնորդական առաքելության եւ ընդհանրապես միջազգային առության ուշադրության էր հանձնում Ադրբեջանի ռազմավարական վերադարձությունը, սպառնալիքները, անվերջ հրատարակի խախտման դեպքերը, դրանք լինեն դիվերսիոն գործողություններ, դիպուկահարներ, հայադիացության անհատուր ժողովրդական մտոլորտի թեժացումը, որի ամենացծուն օրինակը փաստը Բուդապեշտյան գացինահարումն է ԱՍՊ-ի։ Այսինքն այդ խնդիրը ռազմական ճանապարհով լուծելու հակառակորդի հրեդորապանությունը, զորավարժությունները, անվերջ ուրեմն այդ ագրեսիայի հարձակողաբաշխության միտումներ էին դրսևորվում։ Դրա համար նաև նախընտած փորձերը կային, այսինքն մենք չպետք է մոռանանք ապրիլյան պատերազմը, դա ևս Բաքվի ագրեսոր ռազմական քաղաքականության արգազախնդրության մեկ փաստ է, Դավուշյան դեպքերը, որոնք սահմանապակ գործողություններից ավելի նոր, ուրեմն աստիճանաչափ արձանագրեցին, ավելի համեմատաբար ծավալ ստացան։ Այսինքն ուզում եմ ասել, որ Ադրբեջանը միշտ փորձում է, եւ երբ Թուրքիան ցածրեց Անկարան, հրահրեց եւ ակտիվ մասնակցեց այս պատերազմին, քիչ առաջ արագ նշեցինք մանակցային ռազմավարության գեդերի վերամշակման առաջնորդությունը, ես կարծում եմ դա պիտի հիմնել հետևյալ սկզբունքների վրա. Արցախի հարաբերության տարածքային ամբողջականության վերագրում, Արցախի հարաբերության միջազգային ճանաչում, որից հետո Արցախի հարաբերության եւ Ադրբեջանի միջև սահմանակազման սահմանազրկման գործընթացի մեկնարկ ես նկատի ունեմ հյուսիսային Արցախը, Քեդաշենի, Մարտունաշենի, Շահյանի վարչատարածքը։ Սա եթե պիտի լինի մեր տեսլականը, իհարկե սկզբը պետք է շատ ակտիվորեն ներկրավվի, բայց համահայկական օրակարգը մշակվի, ինչ առաջ նշածս գետերը նկատի ունենալով Արցախի ուղությամբ, ոչ մի արցախյան խնդրով, դապեր օրակարգերով, նաև ռադապ սուր հնչեղություն ունեցող օրակարգերի գծով, եւ պետք է անպայման այդ օրակարգի մշակման, պայմանական մանավանդ իրականացման համար համապատասխան մեխանիզմներ գայանան, որին պետք է ներգրավված լինի սպիրկը։ Այսինքն Հայաստանի Հանրապետություն, Արցախ, սպիրկ երամիասկության քաղաքապարական ուրեմն խորհուրդը պետք է ծև եւ մարմին ստանա անպայման, եւ այդ միացյալ խորհուրդներում նոր գառուցակարգ է պետք, որին պետք է անպայման ներգրավված լինի սպիրկը, որովհետեւ մենք շատ ակտիվորեն գործունենք միջազգային ընտանիքի, հատկապես միջնորդական առաքելություն ստացած երկրների հետ, որտեղ սպիրկը ունի գազագերբ համայնքներ, որտեղ սպիրկը նաև քաղաքական գործոնը իր լոբիստական խմբավորումներով, հատկապես հայտանի հանցախմբերով եւ հայտանի կրասենյակներով։ Ուզում եմ ասել, համագարկումի խնդիր կա, սպիրկի ներուժը պետք է առավելակույնս օգտագործվի այս առաջադրանքների իրականացման համար։ Արցախը ես եմ, Արցախը մենք ենք, եւ մենք ասելով պետք է երամիասությունը ընկալել, եւ ես հավատացած եմ, որ երամիասությունը նպատակահովված պրոֆեսիոնալ աշխատելու դեպքում անպայման
Ուրեմն մեր դեսլագանը գիրականանա եւ մեր առաջատվանքները անպայման իրականություն դարձնի։